Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանը միայնակ չէ հայկական պետության դեյուրե միջազգային ճանաչման 100-ամյակին։ 1920 թվականի մայիսի 11-ին Սևրի պայմանագիրը պաշտոնապես հանձնվեցավ Թուրքիային։ Հայաստանի Հանրապետության մեջ կորոնավարակով ախտահարված 79-որդ թեպ գրանցվել է, եւս մեկ մահ, փուշված է 34 քաղաքացի։ Թուրքիան գշարունակեց զինյալ ներդեղափոխումը Լիբիա։ Ռումբի բայթուն Հալեբի շուգային մեջ, Կարնան աշխուժացող Գիլևիկի չրվեժը համաճարակի պատճառով դատարկ է։ Պաշտոնական հայտարարություն, 11 մայիս 2020, այսօր գլրանա Արևմտյան Հայաստանի տարածքին Հայաստանի պետության դեյուրե ճանաչման 100-ամյակը, Թաշնագից և ասոցիացված դերություններու քերակույն խորհրդի, ինչպես նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներու կողմը։ Ասկայն խորհուրդը կառավարությունը եւ Արևմտյան Հայաստանի խորհրդարանը, որոնք կգազմեն Արևմտյան Հայաստանի հայերու ասկային եւ անդրաասկային ներկայացուցչությունը, միջազգային հանրությանը կհիշեցնեն Թուրքիո կողմէ միջազգային իրավունքի գոբիտ խախտման եւ վերականգնման անհրաժեշտության մասին միջազգային գարքը, առանց բացառության հիմնվելով միավորված ասկերու կազմակերպության կանոնադրության հիմնարարը սկզբունքներու։ Սևրի պայմանագրի Ուիլսոնյան իրավարար վճիրի վրա, որը հստակորեն կսահմանե սահմանը Թուրքիո հետ։ Արևմտյան Հայաստանը ցեղասպանության են մազաբուրց եղած յուրաքանչյուր հայի ժառանգությունը ներկայումս կփախվի Թուրքիո բռնազավթման կողմէ նոր սատրանքներու եւ անոր ինքնիշխան իրավունքներու ոտնահարման հետ։ Ներառյալ էթնիկ հայերու բարբերաբար սպանությունները հայդարարություններ թուրքպաշտոնյաներու կողմէ, որոնք արդարացնեն ցեղասպանություն, ինչպես նաեւ հայկական լեռնաշխարի մի քանի հազարամյակները սկսված հայկական ժառանգության ոչնչացումն ու քողությունները։ Արևմտյան Հայաստանը միայնակը չէ այս մարտահրավերներուն թիմակայելու հարցով։ Թուրքիան պետք է հասկանա, որ անօրինականություններու ուժեղացումը ներառյալ Սուրիո Հիսուսին և Լիբիայի կատարված հարցակումը, Կիպրոսի նավթի հորադումը, Հունաստանի և Իրաքի օթային տարածքներու նկատմամբ խախտումները կարող է հանգեցնել միայն անօրդե միջազգային արձագանքներու տարածմանը։ Արևմտյան Հայաստանը կտրականապես կթադաբարդե Թուրքիո կողմէ հայ ժողովրդյան վտանգությունը ուղղված բոլոր սպանալիքները, ներառյալ տասնամյակներ շարունակված Հայաստանի Հանրապետության տարածքային շրջապագումը և Ադրբեջանի մեջ կայուն քաղաքական և ռազմական աջակցությունը Արևմտյան Հայաստանի, Հայաստանի Հանրապետության և Արցախի ժողովրդի թեմ։ Ասկայն խորհրդի կառավարության և Արևմտյան Հայաստանի խորհրդարանի հիմնական նպատակը կմնա տարածաշրջանին միջազգային օրինականության վերականգնումը, թուրքական բռնազավթման դադարեցումը, Թուրքիո և Գերմանիայի կողմէ հատուցումներու դրամատրումը և դինամիկ հայկական կյանքի վերածնունդը իրենց նախնիներու երկրի մեջ։ Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ 1920-ի մայիսի 11-ին Թուրքիայի միջազգային խաղաղության պայմանագրի հանձնումն ու Միացյալ Նահանգներու Սենատի կողմէ Արևմտյան Հայաստանի տարածքին Հայաստանի Հանրապետության դեյուրե ճանաչումը։ Թուրքիո պատվիրակության խաղաղության պայմանագրի ներկայացման արարողությունը տեղի ունեցել է երեքշաբթի օրը ժամը 16:00-ին Փարիզի մեջ Արդաքին գործերու նախարարության հայկական պատվիրակության ներկայությամբ, քանի որ նոր հայկական պետությունը կհանդիսանա պայմանագրի կողմերը մեկը և գարիք ուներ լրացուցիչ արձանագրություններու։ Հիշեցնենք նախապանին, հաշվի առնելով, որ հիմնական թաշնագիծ դերությունները Հայաստանը ջանցեր են որպես ինքնիշխան և անկախ պետություն։ 1920-ի փետրվարին Լոնդոնի կոնֆերանսի ընթացքին նախապատրաստված և ավարտված 1920-ի Սան Ռեմոյի կոնֆերանսի շրջանակներուն պայմանագիրը 1920-ի մայիսի 11-ին ստորագրման ուղարկվեցավ Օսմանյան կառավարությանը։ Պայմանները, որոնք թաշնագիցները Թուրքիային հանձներ էին բարոն Միլերանդի միջոցով, նախապես հայտնի էին, անոնք խիստ էին, բայց արժանի և կարող էին թեր ավելի ծանր լալ, քանի որ խոսակցություններ կար Կոստանդուպոլիսը թուրքերեն վերցնելու և այդպիսով հետ մղելու իրենց կառավարության նստավայրը թեպի Ասիա։ Ոչ ոք անոնց չի խղճար, այս ամենը անոնց մեղքերու չնչին քավությունն է հայերու և մույս քրիստոնյա ժողովուրդներու թեմ 1915 թվականի իրականացված կոդորածի թեմ։ Այս դեպքերը երյակ անդանդան որակեց որպես մարդկության և քաղաքագրթության թեմ կատարված նոր հանցագործություններ, որոնք անոնք կատարեր են սառնասրտորեն, հատկապես վերջին 20 տարիներու ընթացքին։ Բարոն Միլերանդը գնախակահեր արարողությունը, բարոն Դ. Ֆուգիերը արարողակարգի բեդը, ներկայացուց Օսմանյան կայսրության պատվիրակներուն։ Թաշնագիցներու անունով բարոն Միլերանդը անոնց փոխանցեց պայմանագրի նախագիծը։ Իշխանությունները որոշում կայացուցել էին, որ քննարկումները տեղի ունենան գրավոր և Օսմանյան կառավարությանը կդրվի մեկ ամիս իր դարգումները հայտնի դարձնելու համար, Թեֆիկ Փաշան ցերքերը թողացնելով ցերք փերված փաստաթուղթեն, որը նորը ստացեր էր, պատասխանեց մի քանի փար հուզմունքեն ցրված ցայնով։ Բարոն Միլերանդը հետաձգեց 5 րոպե տևած ժողովը։
Հայաստանի մեջ մայիսի 11-ին ժամը 11-ի դրությամբ նոր կորոնավարակով ախտահարված 79 նոր թեփ գրանցվել է։ Այս մասին գայտնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության հիվանդություններու եւ վերահսկման ու գանխարկելման ասկային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ մայիսի 11-ին հաստատվել է կորոնավարակ 3392 թեփ։ Ընդհանուր փորձակնության թիվը կգազմե 32561։ Փաստացի այս պահին գփուժվի 1970 անց, վերջին դվյալներով ապակինվել 1350 անց, 46 ախտահարյալ մահացել է։ Եվս երկու քաղաքացի, ովքերու մոտ կորոնավարակը ախտորոշված եղել է, մահացել են այլ հիվանդություններու պատճառով։ Այդպիսի թեպքերու ընդհանուր թիվը 17 է։ Մարդու իրավունքների սուրյական կենտրոնը կհայտնել, որ նորագոչիկներու եւս մեկ մեծ խումբ, որու գորիզը կգազմեն Սուլթան Մուրադ Թիվիզիա եւ Լիվա Սուլթան Մեհմեդ Ֆաթի հապեկչական խումբերու մարդիկները, Աթարիբ քաղաք են տեղափոխվել են Թուրքիա։ Զինյալները կտեղափոխվին Լիբիա մասնակցելու ազգային համացայնության ոչ լեգիտիմ կառավարության գոմեդարվող մարդերուն։ Ըստ աղբյուրի, Լիբիայի մեջ տեղակայված սուրյական քրոհայիններու թիվը հասել է 8250-ի, իսկ մոտ 3000 զինյալներ կգտնվին Թուրքիա մեջ ուսումնամարզական ճամբարներու, անոնք եւս մոտ ժամանակներս կտեղափոխվին Լիբիա։ Գիրագիրում բայթուն, որ օդացերը Հալեբի հյուսիսին գտնվող Ալ-Բաբ քաղաքի շուգայն մեջ, այս մասին գահայտնեն news.am-ը։ Բայթունի հետևանքով զոհվերը մեկ քաղաքացի, վիրավորվեր է 20 քաղաքացի։ Դեղական ԶԼՄ-ները հաղորդեն, որ թեփքը դեղի ունեցել է քաղաքի գետրոնին 19:20-ի շրջանին։ Ներգաբահին կընթանան մահմեդականներու համար Սուրբ Ամիսը, Ռամադանը։ Զոհվածն ու դուժացները խաղաղ քաղաքացիներ են։ Արևմտյան Հայաստանի երզնգանահանգի Չաղալայան ավանին մեջ գտնվող Քիրլևի գիչրվեժը, որը իր գախարտիչ դեսկով գքրավի դեղացի և արդասահմանցի զբոսաշրջիկներուն, Կարնան Քալստյան հետ աշխուժացեր է։ Մնցուր լերան պեշերեն եգող սարնորակ չուրը գտավվի 40 մետր պարցութեն են։ Չրվեժը նախոր տարիներուն շատ դեղացի և արդասահմանցի զբոսաշրջիքներու հյուրընկալեր էր և իր բնական կեղեցկության պուզով եղանակով գգրավեր պոլորի ուշատրությունը։ Այս տարի մնացեր է դատարկ համաջարագի պատճարով։ Կիրլևիկ Չրվեժը, որը գցևավորվի Մնցուր լերան պեշերուն, 9 դարբեր աղբյուրներու միավորումով դարվա պոլոր եղանակներուն գներգայանա դարբեր կեղեցկությամբ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք շարական անսամբլ Թունեն Հուրին ես ստեղծագործությունը։ Ես ալովագյան պողջական դարպերակը ներգայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։